Պարոն վարչապետ, ես մի բան եմ խնդրում։ Ասա։ Ես այդքան անասուն ունեմ։ Քանի գլուխ։ Մի հեկտար հող չունեմ։ Քանի գլուխ։ 60 հատ հենց հիմա կթիկով ունեմ, մի 60 հատ էլ մանր ունեմ։ Մոլոդեց։ Ահագին էլ ոչխար ունեմ։ Մոլոդեց։ 10 հատ էլ ձի ունեմ։ Մոլոդեց։ Արտեմիսի սարն եմ։ Մոլոդեց։ Իմ վրան են թուրքի պոստից մի կիլոմետր հեռու։ Կարևոր խաղաղություն ալի, Չեմ չկրակեն։ վախենա։ Կրակեն Էս ընթացքում կրակել են, հե։ Չէ, չէ, անցած ամիս կրակված չէի։ Ահա։ 4 տարի կրակոցի տակ անասուն եմ պահել, մեր Խաչատրյան լավ գիտի։ Հա, խնդրեմ մեզ մի քանի հեկտար էլ գոնե հող տաք։ Լսե, պարոն Պապոյան, մենք չենք կարող տենց կարգավորում անենք, որ ասենք ով որ ռեալ ֆերմերությամբ զբաղվում է, ասենք մարդի մի այսքան Կա այդպիսի կարգավորում, պարոն վարչապետ։ Վախի չեք ես մարդ հողը տալիս։ Առաջի անգամ եմ Տղես լսում, ծառայող եթե է, զինծառա, լավ բանակայ։ Եղբայր, ես սպասում էր, ես գամ, մարդ Պետական համալսարան սովորում է հետը։ Ապրես, շատ ապրես, շատ, Ես, տղես, կինս էլ Այսինքն երեխեքի կրթության հարթ վրա ես փողը դնում։ Շատ լավ։ Անասուններ վինալ տնեմ, դորից տնեմ, չի հասնում։ Ված կառնեմ, գլծեմ, կուտենք, կոպիտ ասելով, կնի թրի կհանեմ թափեմ։ Աթար չեք սարքում ինչի։ Առնող չկա աթար, էլ չեն առնել։ Հիմա զարգացած ժողովուրդ։ Հələ մի բան հարցնեմ, չէ, չէ, բայց իրոք այդ բան գոմաղբը բան հողերի մեջ չեք։ Ժանացեցին Հասմիկի տեղ են Նիկոլ Փաշինյան։ Որ Հասմիկի։ Հող չունեմ, որ դո տանեմ, լսեմ։ Ուրախ եմ, եղբայր։ Արսեն։ Հա, իմ Հասմիկին չհիշեցի ուղղակի, որ Հասմիկի։ Վալոդյանի խարսն է։ Շատ լավ։